Bal na union gentrim het hy ang kapet nach ուզում ամբողջ աշխատակազմի անունից վարչական շրջանների ղեկավարների վարչական շրջանների աշխատակազմերի անունից եւ վստահ եմ Երևանցիների անունից ձեզ շնորհակալություն հայտնել մենք դեռևս իրարդ աշխատել ենք 2018 թվականից սկսած Եվ դուք այն քիչ անձանցից եք եղել, ում հետ համակարգային լուծումների պատկերացումները շատ ընդհանրական են եղել, շատ խնդիրների վերաբերյալ։ Մենք բոլորս մեր ուրույն ձևով ենք սիրում քաղաքը եւ մեր ուրույն ձևով ենք պատկերացնում քաղաքի լուծումները եւ այդ քաղաքը շենացնելը, մեր տունը շենացնելը, ամեն մեկս մեր քարն ենք դնում։ Եվ ձեր դրած քարերը վստահ եմ ամուր են եւ մնալու են, չնայած որ կարճ ժամանակ եք դուք եղել Երևանի քաղաքապետ, բայց վստահ եմ դուք լինելու եք հիշված։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, հարգելի գործընկեր։